Պան Քոչարյան, մոտավորապես 2 շաբաթ առաջ փաստաթուղթ հրապարակվեց Ռուսաստան Տելեգրամյան ալիքների կողմից, համաձայն որի հենց դա է այսօր քննարկվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ինչու միջև այսօր Հայաստանի կառավարության կողմից որևէ պատասխան այդ փաստաթղթի հետ կապված չկա, հերքում կամ հաստատում։ Տեսեք, եթե հաստատում կամ հերքում չկա, հատկապես հերքում եւ ամեն ձեւ թեման փորձում են նեղոզին, դա նշանակում է, որ առնվազն այդ փաստաթղթը գոյություն ունի եւ ամենայն հավանականությամբ այն տեքստով նախնական, որը հրապարակվել է, այն որ գոյություն են որոշակի տարբերակներ սեղանի վրա, դա հաստատում է նաև հայկական ժամանակի Փաշինյանի ընտանեկան թերթի հավաստի աղբյուրը, հա, եւ որը բացահայտ օրինակ ասում է, որ նա ռուսական տարբերակը խաղաղության պայմանագրի եւ նաեւ այլ մարկանց միջոցով ոչ հավաստի աղբյուրի նաեւ արտաս Արևմտյան տարբերակն է առաջարկվում։ Արևմտյան տարբերակը բացահայտեց Ֆրենկ Փաուլոնը, հայ ժողովրդի մեծ բարեկամ, հա, գլխավոր լոբիստը հայկական, որը ասաց, որ Հայաստանը պետք է հանձնի Արցախը ինչ որ անհասկանալի ազգաբնակության համար գարանտիաների, գոնե մշակույթային, հա, ինքնավարության մասով, եւ նույնիսկ երբ որ հաղորդավարը ասաց կա ռուսական տարբերակ, որտեղ Արցախի կարգավիճակը արկախում են ժամանակավոր, հա, եւ Արցախը Ադրբեջանի կազմում չի հայտնվում, Փալոնը հիստերիկացավ Արզմունի իմաստով եւ ասաց, ոչ մի Ռուսաստան, Ռուսաստանը վերջ բարձվում է, տարածաշրջանից դուրս է գալիս, Ռուսաստանը այլևս չկա, այսինքն բավականին տհաճ էր, հա, այդ Փալոնի այսպիսի իրավիճակը, եւ շատերը եւ փորձագիտական շրջանակներում եւ քաղաքագիտական հայերեն արդեն գիտեն, որ այդ երկու տարբերակն է, որով Փաշինյանին եվրոպական տարբերակով պահանջում են Արցախը տալ Ադրբեջանին, որպեսզի այնտեղից դուրս հանել ռուսական խաղաղապահներին, Ռուսաստանի ներկայությունը զրոյացնել սկզբից Ադրբեջանի տարածքում, հա, որտեղ արդեն դառնալ է Ադրբեջանի տարածք, եւ այնուհետեւ պահանջել, որ Ռուսաստանի սահմանապահները եւ ռազմաբազան լքի Հայաստան, այսինքն դա արևմուտքի պահանջնա, եւ այդ պահանջը առաջին անգամ հայտնել է հենց Բոլտոնը, Թրամփի օգնականը, որը նաեւ բացահայտեց, որ շարունակությունը որն է լինելու, եւ Փաշինյանը դա ասաց, որ մի օր էլ Պարսկաստանի դեմ ճանապարհն է փակվելու, այսինքն սա հենց համապարփակմանը սկսած նրանից, որ Բոլտոնը ասել է, որ մենք պետք է հրաժարվենք մեր պատմական ստերեոտիպներից, հա, վերջացրած նրանը, որ Ռուսաստանին տարածաշրջանից պետք է հանել եւ լուծել Պարսկաստանի հարցը, եւ կա Ռուսաստանի տարբերակը, որը ասում է, որ ճանապարհները ամեն ինչ բաց եք դելիմիտացիա դեմարկացիա արեք, իրար տարածքային ամբողջականությունը ճանաչում եք, բացի Արցախից, Արցախի հարցը քննարկվելու ապագայում, որտեղ հիմա ներկապային բանակցային բանակցներ վարել Արցախի կարգավիճակի մասով չի կարելի, որովհետև մի կողմը բացահայտ հաղթած է, մյուս կողմը բացահայտ պարտված է, եւ այդ էմոցիոնալ ֆոնին սխալ է դիտարկել այս փաստաթուղթը։ Պան Քոչարյան, այսինքն սա ենթադրում է, որ այս փաստաթղթի ստորագրման դեպքում Հայաստանի արտաքին քաղաքականության վեկտորը ամբողջովին թեքվում է դեպի արևմուտք։ Գիտեք, բացի նրանից, որ թեքվում է դեպի արևմուտք, շատ ավելի վատ բաներ են մեզ սպասում, որ վեկտորը դառնում է հակառուսական և վեկտորը դառնում է հակապարսկական, այսինքն հակաիրանական, այսինքն երկու, այսպես ասենք, տարածաշրջանային տերություններ, մեծ տերություններ, Պարսկաստանը և Ռուսաստանը, ոնց որ մենք թշնամանում ենք իրանց հետ, հույսս դնելով այդ տարածաշրջանային երկրների վրա, և մարդկանց խափում են, որ այստեղ կգա ԱՄՆ-ն, Անգլիան, Ֆրանսիան, ոչ այստեղ գալի է Թուրքիան, ինչպես խափեցին վրացիներին, և եթե մարդիկ ուզում են հետաքրքրվեն, ում տեսքով է արևմուտքը գալիս տարածաշրջան, իրենք կարող են գնալ ընդհանրենք Աջարիա, կամ իրենք կարող են գնալ և զբոսնել Թիբլիսի, Թիբլիսի Աղմաշենեբելի փողոցով, այսինքն դա թուրքական մեծ հոսքա լինելու, և Թուրքիայի միջոցով արևմուտքը ղեկավարել է նաև Հայաստանը, այսինքն ինչ է մեզ սպասում, մեզ սպասում է աջառացում, և մեզ սպասում է, եթե
Իրանը եւ Ռուսաստանը չհամաձայնվեն այսպիսի տարբերակներին, մեզ շատ հավանական է, որ սպասեն Սիրիացում, հատկապես Սյունիքում, եւ որովհետեւ Սյունիքը դա Պարսկաստանի համար կարմիր գիծ է եւ Պարսկաստանը միշտ դրա համար ասել է, Պարսկաստանը չի ուզում, որ Հայաստանի այդ սահմանը, որը եղել է ոչ ՆԱՏՕ-ի ենթակայության տակ, ինքը անցնի ՆԱՏՕ-ի տիրապետության տակ, որովհետեւ դրանով էլ եմ ասում, ոնց որ Իրանի շնչելու օդը փակվում է։ Նայեք, դուք ինքներդ էլ փորձագիտական վերլուծություն անելիս վտանգավոր կետեր եք տեսնում, եթե այս փաստաթուղթը ստորագրվի։ Այս փաստաթուղթը արդեն երկու շաբաթի շրջանառության մեջ է, քննարկումների մեջ է, բոլորը քննարկում են, փորձում են վտանգավոր կետերը ասել, հետևանքները ասել։ Այդ պարագայում հասարակությունը, ղեկավարության մասին արդեն խոսեցինք, հասարակությունը ինչու է լուր, թե Հայաստանում, թե Արցախում, ինչու են այսքան անտարբեր։ Գիտեք, մարդկանց մոտ, որոշակի զանգված մոտ, մինչ հիմա հույս կա, որ Փաշինյանը այդ աստիճանի չի դավաճանի, հա, Հայաստանի շահերը, ինչքան բան, չնայած մարդը ամեն օր համոզում, ասում է, չէ, ես Արցախը տալու եմ, Արցախը հայկական չի, Շուշին դժգույն է, մեզ պետք չի, հա, ինքը ամեն ձև ասում, բայց որոշակի զանգված, ասում է, չէ, այդ աստիճանը անհնար է, միգուցե այս անգամ ինչ-որ բան չի անի, այդ կատեգորիան կա, մի կատեգորիա կա, որ ուղեղ ուղակի լվացել են եւ չգիտես ինչի հետ մարդկանց համոզել են, որ Թուրքիա հետ ապրելը ավելի լավ է, քան ենթադրենք ռուսի, այդ մարդկանց խորհուրդ եմ տալիս Վարդան Պետրոսյանի ներկայացումը եւս մեկ անգամ դիտել հայերն ու հավերը, հա, եւ հասկանալ ով է բարեկամ, եւ մարդկանց մի զանգվածին ուղղակի զզվացրել են ընդհանրապես, այսինքն այդ մարդիկ ճամպրուկների վրա նստած սպասում են, եթե ինչ-որ այդպիսի բան գնան, ինչ է կատարում Արցախի համար, ինձ մի փոքր զարմանել է, որովհետև արցախցիներին բաց է հետ ասում են, որ Հայաստանը ձեր հետ կապ չունի, Հայաստանը չի պատրաստում ձեր անվտանգությունը ապահովի, Հայաստանը ճանաչել է ձեզ Ադրբեջանի կազմում, մեր կոպեկը կգցենք, հա, ինչպես ենթադրենք Հայաստանից են ասում, դուք ձեր գլխի ճարը տեսեք, գնացեք ռուսին համոզեք կամ եսի ինչ-որ բան արեք։ Ռուսները կտրել են Հայաստանից, պարոն Քոչարյան։ Ինձ թվում է հասարակ ժողովրդը չի կտրել, բայց ես էլ եմ ասում, նայեք, քանի որ Արցախի ժողովրդը միշտ ավելի պետականամետ է եղել, հա, որովհետև վերջին պետականությունը հայկական եղել են Արցախի մելիքուսներ եւ մարդկանց մեջ պետության գաղափարը դեռևս դուրս չի եկել։ Իրենք մինչև հիմա մտածում են, որ մայր Հայաստանն այդպեսի դավաճանական քայլի չեն գնա, բայց ցավոք սրտի շատ հավանական է, որ կարող է ուշ լինել, եւ ել եմ ասում, նույնիսկ ռուսական տարբերակն էլ այդքան էլ լավը չի, հա, ինչպես ենթադրենք մեր շահերին, ամբողջ շահերին չի անպատասխանում, բայց այստեղ տեսեք, հավաքական արևմուտքը հանձնում է Արցախը Ադրբեջանին, գիտեք, բաց է այդ, այլ եմ ասում, հայ գլխավոր լոբիստը, որը պետք է ընդդիմաներ նրան ԱՄՆ-ում, հա, եւ փորձեր այնպես անել, որ Արցախը չհայտնվի Ադրբեջանի կազմում, ինքն է ասում, որ պետք է Արցախը տակ, էլի, եւ այստեղ էլ եմ ասում, զարմանալի է որոշակի ռեակցիա այն մարդկանց, ովքեր ժամանակին կուրծք էին ծեծում, ասում են Հայաստան, Արցախ, Արցախ Հայաստանը եւ վերջ, առանց Արցախի կկործանուի Հայաստանը, եւ Հայաստանում, եւ ընդհանրապես Արցախում։ Այս մարդիկ լուր են, այս մարդիկ լուր են, որովհետեւ տարիներով նստած են եղել Արևմտյան ֆոնդերի վրա, գումարներ են ստացել եւ հիմա իրենց վերաները փակել են, բայց ես ինչ բաներ լինի, ապագայում այս մարդկանց անները առանձին դուրս է գրվել եւ պետք է հասկանալ, ով ինչ գումարով հանձնել է Արցախը, իսկ Արցախը հանձնում են, եւ շատերը Հայաստանում էլ են ասում, մտածում են, որ Արցախը հանձնենք կվերջանա, հա, ամեն ինչ խաղաղ կապրենք, կհարստանանք, շատ սխալ մտածում են, հիմա էլ են այդպես մտածում, հիմա որոշ մարդիկ մտածում են սա խաղաղության համաձայն այնագիրը կնի, եւ մենք կապրենք հաշտով համերաշ, չկա այդպիսի բան, հատկապես եթե քո հարևանը Թուրքիան է, այն Թուրքիան է, որը տարբեր պայմանագրեր ուներ, միգուցե նույնիսկ իրար տարածքային ամբողջականություններ ճանաչում դիվանագիտական հարաբերություններ Կիպրոսի հետ, որտեղ իրեն 75 թվից գրավել են հյուսային Կիպրոսի հետ, դուրս չեն գալիս եւ ամբողջ արևմուտքը չի կարողանում այնտեղից իրենց հանել, նույն թուրքերը մտել են Սիրիա, նույն թուրքերը մտել են Իրաք, այսինքն որտեղ կարողանում են այնտեղ էլ մտնում են, եւ զարմանել է էլի, ես ասում եմ, որ մարդկանց ինքնապաշտպանության բնազդը կամ բթացրել են կամ շեղում են ինչ-որ ուրիշ ուղղություններով, իսկ նույն մարդիկ չեն հասկանում ինչ են նշանակում թշնամանել Ռուսաստանի հետ, հա,
նույնիսկ վրացիները, որոնք ամենապրոևրոպական էին բանում մեր տարածաշրջանում, իրենց նույնպես, ինչպես Հայաստանին են հիմա քսի տալիս, քսի տվեցին Ռուսաստանի վրա, հա, եւ Սաակաշվիլին ասեցին գնա Օսեթիան գրավի, մենք տեր ենք, Սաակաշվիլին գնաց գրավելու եւ միայն Ցարկոզին վերջում խառնվեց, ասեց ռուսներին, որ Թիվլիս չմտնեն, եւ կորցրեց եւ Աբխազիան եւ Օսեթիան Սաակաշվիլին եւ հավաքական արևմուտքը չաջակցեց իրան։ Եվ հիմա վրացիները ներկապային, երբ որ ռուս-ուկրաինական պատերազմը լինում, իրենց պահում են այնպես, ռուսը ասաց, ծիշը տրավը նիժը վադի, որտեղ իրենք արդեն հասկացել են, հակառուսականացնի ինչի ավելում, ինչի են մեր ժողովրդին տանում համուն ինչ-որ մի քանի հազար դոլարի որոշակի փորձագետներ, կանքական գործիչներ, ինչ են Հայաստանը տանում դեպի անդունդը, ես դա չեմ հասկանում, ինչ են հիմա որոշում փոխել Հայաստանի աշխարհական կուրսը, դա կարելի էր անել ավելի հանգիստ ժամանակներում, ոչ թե գլոբալ աշխարհական բախման ժամանակ, ինձ համար հասկանալի եւ դա մեծ գլոբալ ավանտյուր է, որի զոհը կարող է դառնալ ամբողջ Հայաստանը եւ ամբողջ Հայաստանը։ Պարոն Քոչարյան, հանդիպում է նախատեսում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ։ Ինչ եք կարծում արևմտյան հանդիպումներից հետո Նիկոլ Փաշինյանը մի քանի այդպիսի հանդիպումների ներկա եղավ, ինչ է նշանակում այս հանդիպումը Ռուսաստանում։ Գիտեք, իհարկե շատ մեծ վերապահումով եմ վերաբերում այդ հանդիպման, հանդիպանը Նիկոլ Փաշինյանի վարկագծին, բայց ես ուղղակի Արցախը հայությանն եմ ուզում ասեմ եւ նաեւ այստեղի Արցախի դարդով իրոք մտածող մարդկանց, որ սա Արցախը փրկելու վերջին շանսն է, եթե այնտեղ Ալիևը եւ Փաշինյանը խուսափեն որևէ պայմանավորվածության գալ երակողմ խաղաղության պայմանագրի հիմքերի շուրջ, իրանք մի քանի օր հետո վազելու են Բրյուսել եւ Փաշինյանը եւ Ալիևը կհանձնեն, Ալիևը շրջանաթուղթը կսորագրեն եւ Փաշինյանը կհանձնի Արցախը Ադրբեջանին։ Այսինքն մենք պետք է մաքսիմալանենք, որպեսզի խուսափենք այս ամեն ինչին, այլ եմ ասում, մենք բավականին բարդերության առջև ենք կանգնած, բայց ես եմ, եթե Սոչիում, ինչքան հասկանում եմ, Սոչիում հանդիպում տեղն է, եթե այնտեղ հիմնավոր գարանտիաներով այդ խաղաղության համաձայնագրի բանով Հայաստանը ու Ադրբեջանը Ռուսաստանի չպայմանավորվեն, Արցախը Հայաստանը ճանաչելու է Ադրբեջանի կազմում։ Դրա համար տեսեք, ներկապային ոչ Փաշինյանին է ձեռնտու ռուսական տարբերակը, ոչ Ալիևին։ Դրա համար իրենք փորձել են մաքսիմալ խուսափել այս ամեն ինչից։ Փաշինյանը էլ եմ ասում, որոշել է Փաշինյանին բերած մարդիկ եւ այսքան տարի ասած սուս կմնաս ռուսները ինչ ասում են, կանես մինչեւ հարմար պահ գտնենք ու մտածում են, որ Ռուսաստանի որոշակի խնդիրները Ուկրաինայում հենց այդ հարմար պահներ, հա, քսի են տվել արդեն Ռուսաստանի դեմ, այդ մարդիկ իրեն շտապացնում են, որովհետև իրավիճակը Ուկրաինայում կարող է փոփոխվի, հա, կամ Ռուսաստանը շունչ քաշի եւ արդեն ավելի շատ ուշադրություն դարձնի իր սահմաններին եւ այստեղ կարող է այդ իրաց նախագծածը պրավալ գնա, ինչպես պրավալ գնաց Արցախը պատերազմի ժամանակ ամբողջապես հանձնելը, ուղղակի Ռուսաստանը այն ժամանակ խանգարեց եւ հայտնվեց նոյեմբերի 9-ին Ստեփանակերտում, հիմա նույնը իրենք շտապացնում են, իսկ Ալիևին իրենք են պարտադրում ռուսական գործընից ազատվել, որովհետեւ Ալիևի համար միշտ ուժեղ հայկական պետությունը, ուժեղ Արցախը խնդիր են եղել, վերահսկողություն են եղել ոնց որ Ադրբեջանի վրա, հիմա ռուսական խաղապաններն են այնտեղ էլի խանգարում են Ադրբեջանին, եւ եթե Ռուսաստանի ազդեցությունը կամ Ռուսաստանի ֆակտորը դուրս գա Ադրբեջանից, այս ժամանակ Ադրբեջանը շատ ավելի հանգիստ կապրի կբարեկամնա թուրքերի հետ եւ իր այդ հոսքագծերը, գազատարները, նավթատարները ավելի հանգիստ կշահագործի։ Դրա համար արևմուտքին հավաքական շատ պետք է Ռուսաստանը այստեղից դուրս գա, որովհետեւ այլ եմ ասում, մյուս քայլը լինելու է Պարսկաստանը եւ Պարսկաստանի հարցը լուծելը, տեսեք արդեն խմորումներ, բաներ են այնտեղ առաջացնում, ներսը փորձում են ներսից քանդեն, պատկերացրեք, եթե ռուս-իրանական համագործակցությունը, որ մենք հիմա տեսնում ենք նույնիսկ ռազմական ոլորտում, եթե դա չլինի, ինչքան հեշտ կլինի նույն Պարսկաստանին ջարդել եւ Տիրանան արդեն Պարսկաստանի հունկային ռեսուրսներին։ Իսկ Ռուսաստանը վտանգներ տեսնում է, մենք սկզբում խոսեցինք այն մասին, որ եթե այս փաստաթուղթը ստորագրվի, մեր Հայաստանի արտաքին քաղաքականության վեկտորը ուղղվում է դեպի արևմուտք, որն էլ ենթադրում է նաև այստեղից ռուսական ռազմաբազաների հանում, որևէ կերպ Ռուսաստանը իր համար վտանգ տեսնում է։
Գիտեք, այն վտանգները, որոնք Հայաստանի առջև են կանգնած, շատ ավելի փոքր են, հա, որոնք Ռուսաստանի առջև են կանգնած։ Այ իհարկե Ռուսաստանը տհաճ է այստեղ ազդեցություն կորցնել, եւ ես մի փոքր հասկանալով հա այդ պետության դրամաբանությունը, իրենք այստեղի զորքերը չեն հանելու։ Ոչ Արցախից են գնալու, ոչ Հայաստանից են գնալու։ Հիմա դա ոնց է արդեն կարգավորվելու, ես չգիտեմ, հա, ես ուղղակի չեմ ուզում, որ մենք հասնենք ինչ-որ այն աստիճանի, որը հասնում ժամանակին Վրաստանում էր կամ հիմա Ուկրաինայում են գնում։ Այսինքն այդ հակառուսականությունը պետք է շատ արագ կանգնացնել, հա, որովհետև այսպես ասենք, քաղաքական կուրսը փոխելուց աշխարհակաղակական պետք է հաշվես ոչ թե օգուտները, որոնք կարող ես ձեռբերել, այլ վնասները, որոնք կարող ես կրել։ Ինչպես կարող ենք փոխել այդ հակառուսականության ուղղությունը։ Պետք է խոսել, պետք է մարդկանց բարձրացնել, պետք է մարդկանց հասկացնել, պետք է ընդհանրենք այն երկրները, ովքեր ընդունել են հակառուսականությունը որպես հիմնական ուղին, ինչ պետք է ուղղակի գնալ, տեսնեն, հետաքրքրվեն համացանցով, արդյոք երկրի վիճակը լավացել է թե վատացել է, արդյոք հիմա որ Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն Եվրոպայի վազումը եւ փայտա փորձում գտնի, հա, որպեսզի ձմեռը տակացնի Մոլդովան, հա, արդյոք ավելի հեշտ էր գնալ ընդհանրեն Գազպրոմի հետ պայմանավորվել որոշակի ինչ-որ բաներով, էլի արդյոք այն ինչ-որ կատարումը հիմա Ուկրաինայում, երբ որ կարելի էր նույն Դոնբասի պահով պայմանավորվել, պայմանավորվել ծորակները վերջացնել եւ չմտնել Ռուսաստանի հետ պատերազմի մեջ, արդյոք Վրաստանը Սակաշինին կարող էր չլսել իր հովանավորներին, որոնք ասում են հարցակվի օսեցիայի վրա եւ դրա փոխարեն չկորցնել եւ օբսեցիան եւ Աբխազիան, իսկ հիմա այդ բախման ժամանակ պայել նեյտրալիզետը, որտեղ շատ լավ իմացել է արդեն հակառուսականությունը ինչ է աբերում։ Հասկանում եք, բարեկամություն անելով Ռուսաստանի հետ, Հայաստանը մա շատ ավելի շահավետ է, քան թշնամություն անել Ռուսաստանի հետ, ընդհանրապես յուրաքանչյուր գերտերության հետ թշնամություն անելը շատ վատ է վերաբերվում, որովհետև դու քո չափսերով, հա, երկու ռեսուրսներով չես կարող երկար դրան դիմադրես, դրա համար մարդիկ, ովքեր ինչ-ինչ հարցերով են ասում, Ռուսաստանի հանդեպ բավական շատ հարցեր կան եւ վարկագծի պահով եւ ամեն ինչի պահով, բայց պետք է նաեւ հասկանալ, որ իմ սիրած օրինակը վերեմ, որ եթե գետազին եւ փիղը ինչ-որ միտեղ կռիվ են անում, պետք չի իրենց հրավիրել քո սեփական բնակարանը եւ ասել շարունակի կռիվը այստեղ, հիմա դրա ժամանակը չի։